Եզոպոս, Առյուծն նապաստակը։ Առյուծն անցնում էր թփերի մոտով, ու մի թփիտակ տեսավ քնած նապաստակին։ Ուզում էր խժռել, բայց հենց այդ պահին տեսավ կողքով փախչող եղջերվին։ Մտադրությունը փոխեց ու ընկավ եղջերվի ետևից, բայց բավականին տեղ հետապնդելուց հետո կանգնեց։ Մի պահ շունչ առավ և վերադարձավ, որ գոնե նապաստակին ուտի, բայց պարզվեց, որ եղջերվի ու առյուծի ոտնաձայներից նապաստակն արտացել ու փախել է, և սոված առյուծը ասում է. «Տեղն է ինձ, առջևս դրված որսը թողեցի ընկա դատար քույսի ետևից»։ Առակը հուշում է, որ երբեմն մարդիկ ընկնելով շատի ետևից, կորցնում են նաև իրենց ունեցածը։